Սիրելի քույրեր եւ եղբայրներ, Արցախում, մայր հայրենիքում եւ Սփյուռքում։ Շնորհավորում եմ բոլորիդ համահայկական տոնի Արցախի անկախության օրվա արթիվ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին, երբ վտանգի մեջ գտնվող Արցախահայությունը իր պատմական հայրենիքի մի հատվածում այդ ժամանակ գործող բոլոր իրավական եւ միջազգային նորմերին համապատասխան հաստատուն որոշում կայացրեց Արցախը հռչակել անկախ պետություն, քաջ գիտակցում էր, որ չափազանց թանկ է վճարելու այդ որոշման համար, որին աներկբա սատար կանգնեց ամբողջ հայությունը։ Իր բազմաթիվ զավակների կյանքի գնով, պատերազմի արհավիրքների ու զրկանքների միջով անցնելով, մեր ժողովուրդը հերոսաբար պաշտպանեց Արցախ հայության անկախ, ազատ եւ արժանավայել ապրելու իրավունքը։ Մենք բոլորս միասին անցանք հերոսական այդ ճանապարհը, հետո միասին շարունակեցինք պայքարը նոր անկախ պետության կայացման, պետականության ամրապնդման ու Արցախահայության բարօրության ապահովման համար։ Դրանք ոչ պակաս դժվարին պայքարի տարիներ էին, պաշտպանության բանակի կազմավորումից մինչև պետական ինստիտուտների ձևավորում, բնակչության կենսագործնեության համար բնականոն պայմանների ստեղծում։ Այսօր վստահորեն կարող ենք ասել, մենք պատվով ենք անցել ազատամարտի եւ պետականաշինության ճանապարհը։ Վկան կայացած եւ տարեստարի զարգացող ու հզորացող Արցախի հանրապետությունն է։ Շուրջ 3 տասնամյակ բոլոր դժվարությունները հաղթահարելի էին, քանի որ Արցախն իր թիկունքին մշտապես զգացել է համայն հայության, Մայր Հայաստանի եւ Սփյուռքի զորակցությունը։ Այդ երամիասնության ուժը մեր հաղթանակների գրավականն է, եւ ցանկացած ոք, ով քաղաքական կամ այլ շահերով պայմանավորված կհանդգնի խաթարել այն, թուլացնել մեր ազգային ոգին եւ դիմադրողականությունը, անկասկած ներում չի ունենա ու կարժանանա նաեւ պատմության դատին։ Արցախը մշտապես եղել է եւ պետք է շարունակի մնալ մեր միասնության ու հաղթանակների խորհրդանիշը։ Այս նվիրական օրը գլուխ եմ խոնարում բոլոր այն հերոսների, իմ բազմաթիվ մարտական ընկերների հիշատակի առջև, ում հետ պատիվ եմ ունեցել անցնել Արցախի անկախության համար հերոսական պայքարի ճանապարհը։ Փառք հանուն Արցախի նահատակված մեր բոլոր քաջորդիներին։ Սիրելի հայրենակիցներ, մեր պայքարն ավարտված չէ, քանի դեռ Արցախի հանրապետությունը միջազգայինորեն ճանաչված չէ, քանի դեռ Արցախի պետական սահմանների նկատմամբ թշնամին ոտնձգություններ է կատարում եւ մեր քույրերի ու եղբայրների անվտանգությունը լիովին ապահովված չէ։ Կրկին շնորհավորելով համազգային տոնի Արցախի անկախության հռչակման 29-րդ տարեդարձի արթիվ, մաղթում եմ հարատև խաղաղություն, բարօրություն եւ ամուր հավատ ապագայի նկատմամբ։ Արցախը կատարել է իր ընտրությունը եւ այլևս երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Կեցը ազատ եւ անկախ Արցախի հանրապետությունը, կեցը հայ ժողովուրդը։